Ողջույն սիրելի հեռուստադիտ տող, կրկին եթերում Աստղած ծնունդն է, այսօրվա մեր հոբելյարը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ջուլետա Բաբայանն է, մարդ, ով իրական աստղ է և ապրում է մեր իրականության մեջ, հենց այս տանն է բնակվում օրվա հոբելյարը, բայց անկեղծ չգիտեմ այս պայնա տանն է թե ոչ, ամեն դեպքում հենց հիմա սեղմենք նրա դրան զանգի կոճակը։ Փոքրիկ աղջնակ էի, երբ ժպտուն հայացքով փնտրում էի հոգուս հարազատ ամեն ինչ, և ճանապարհին հանդիպեցի մանկապարտեզ, դպրոց, ինստիտուտ, ընտանիք ու վերջապես թատրոն. Երազային մի աշխար, որտեղ ապրում եմ 50 տարի։ Բարև ձեզ, տիկին Ջուլիա, կարելի է։ Աստղածնունդն է ձեզ հյուրընկալվել, այսօր ձեր ծննդյան տոնն է, ճիշտ ենք հիշում, շնորհավորում ենք, մաղթում ենք երկար և առողջ տարիների կյանք ունենաք, այն սերը, որ դուք վայելում եք, այդ սերը երբեք չպակասի, որովհետև դուք արժանի եք վայելելու բոլորի ջերմությունն ու այն մեծ սերը, որը որ այսքան տարիների ընթացքում դուք ինքներդ եք փոխանցել բոլորից։ Ինչպես եք։ Լավ, շատ լավ։ Իսկ ծննդյան տրամադրությունը տեղն է։ Դե որ եկակ տեղն է, ուրեմն ձեզ անակնկալ միշտ դուք անում եք, շատ շնորհակալ եմ, որ հիշել եք, եկել եք, այնպես որ ուրախ եմ։ Տիկին Ջուլիա, այս տարի տանն եք նշելու, թե որոշել եք ինչ-որ մի տեղ հավաքվեք, տոնեք ձեր ծննդյան տոնը։ Նշելու, որովհետև ճիշտ ասած, Արիակ ջան, կլոր թիվ չի, մտածեցի, որ մենք ընտանիքով, իմ խնամիները, աղջիկս իր ընտանիքով, շատ մտերիմ մարդկանցով ենք, շատ մարդ չեմ հրավիրել, ով որ հիշելա, դուրը բաց Աստված, այդպես կամելա, ով ուզում է թող գա։ Այս պահին ով կա տանը, տիկին Ջուլիա։ Այս պահին իմ աղջիկս է տանը։ Հակոֆենք խոհանոց, կարելի է, տիկին Ջուլիա։ Չէ, չէ, ես ուզում եմ տեսնեմ ինչ ունեք այսօր պատրաստած, բարև ձեզ։ Ուզում եմ ներկայացնել տիկին Ջուլիայի աղջիկը, ինչպես է։ Լավ, շնորհակալություն, շատ մամային, կմաղթեմ աշխարհի ամենալավ բաները, նախ առաջին հերթին առողջ լինի, ինձ համար իր առողջությունը ամենակարևորն է, Արայիկ ջան, հետո լինի միշտ աշխատանքի մեջ, միշտ լավ դերեր ունենա, սիրված լինի, բոլոր, ինչպես ամբողջ ժողովուրդը իրան շատ է սիրում, այդպես միշտ վայելի հանդիսատեսի սերը, ջերմությունը, ինչ ասեմ, ինձ համար այդքանը։ Չենք խախտում ավանդույթը և մեր ավանդական հարցը ինչ եք, ինչ նվեր եք պատրաստել ձեր մայրիկի համար։ Իմ մայրիկի նվեր իրա հագին է, ճիշտ ասած, ես արդեն նվիրել եմ, այո։ Շատ լավ, շնորհակալ ենք, իսկ ինչ եք պատրաստել, այսօր ինչ ենք միասին համտեսելու, տիկին Ջուլիա, համեցեք, եկեք միասին, հա, գնանք ենտեղ, գնանք սեղանի մոտ, տիկին Ջուլիա, ում եք սպասում, ովքեր են գալու, մենք տեսանք, որ ձեր դուստրն արդեն էստեղ է։ Ամիներին, աղջկաս սկեսուրին, ամուսնուն։ Ես ինչ-որ տեղ եք շտապում։ Չէ, հա ուր պտի շտապեմ։ Բխիս հա ժամիտ նայում։ Որտեւ այսօր են տերմինատորի կրկնություններ, ասի գոնե ես այսօր նստեմ, հանգի սկզբից մինչև վերջ նայեմ, էնել դու կթողակ մարդ ինչ-որ բան նայա, ժամանակ տա պսակվելու։ Հետա հեռախոսի լարերը սարքեին, երեք զանգեին կգայինք միանգամից, ոչ թե այսօր ընկավ։ Չհասկացա, ես դու ես իմ գործերին խառնում, հա գյուղացիների քերքին ասի, դե տերմինատորը մնացածը մեր Այդան այստեղ, գիտես, ճանաչում ես, տեքերկինս է, նախկին։ Տիկին Այդա, ինչ կմաղթեք ձեր տեքոր կնոջը։ Ես առաջ հերթին կմաղթեմ առողջություն, միշտ գեղեցիկ մնա, ինչպես ինքա, և ամենակարևորը մեր հետ միասին միշտ երջանիկ զգա իրան։ Ինչ եք նվիրել։ Ինչ եմ նվիրել։ Ես նվիրել եմ սեղանի ծածկոց, շատ գեղեցիկ, ամենավերջի մոդայի։ Նոր ծածկոցով, չէ՞, նոր ծննդյան տոնը։ Ճիշտ ասած, ուզում էի սպիտակ լրիվ ծածկոց առնեի, հետո նայեցի չպատահեց, այդպես էլ ասի, լավ, ոչինչ։ Մոդան դեռ սպիտակ չի, երկու երեք գույնի։ Որպես տեքոր կանայք, այսպես ասած,
տեկերկիններ, ինչպես է ձեր փոխհարաբերությունները, տեսնում եմ, որ շատ լավ է սա, իրականության հետ համապատասխան։ Չկա Արայիկ ջան Իրանից, պրծում չունեմ։ Ինչ հիմա, ինչ առումով տիկին Ջուլիա։ Գեմանում իհարկե, շատ մենք քույրեր ոնց որ լինենք, տեկորկին սխալա ասել այդ բառը, որովհետև որովհետև մենք իրար հետ երկար տարիներ ապրել ենք միասին, մի տան մեջ, մի տաս տարի կյանքս գերել է, կատակ եմ անում իհարկե։ Իհարկե, Արեգս է, իմ ամենապստիկ թորնիկս է, իմ չարից ասեմ, որ այսօր իմ մեծ թորնիկի ծննդյան օրն էլ է Դավիթի, Դավիթը արդեն 23 տարեկան է, Մոսկվայից զանգեց, շնորհավորեց, ես էլ իրեն, հիմա Արեգը թող։ Ես իմ տատիկին կմաղթեմ առողջություն, որ միշտ լավ դերեր ունենա եւ երկար կյանք։ Իսկ տատիկի հետ խաղում եք, թե տատիկից միայն խորհուրդներ ես վերցնում։ Ամեն ինչ։ Լավնա տատիկը։ Այո։ Տես ելերստատող եւ ասեմ եք անգամ նշեմ, որ եթերում Աստված ծնունդն այսօր մեր Հոբելիարը սիրված դերասանուի վաստակավոր արտիստուի Ջուլետա Բաբայանն է։ Մենք այս պահին գտնվում ենք Օրվա Հոբելիարի տիկին Ջուլիայի բնակարանում եւ նկարահանման ընթացքը դեռ առջևում է, այնպես որ մի փոքր հեռուստա ալիք այսօր ծննդյան տարեդարձը լի է լինելու բազմաթիվ բարեմաղթանքներով եւ ինչու՞ չէ նաեւ անակնկալներով։ Շառնակում ենք ձեզ ներկայացնել Ջուլիետա Բաբայանի ծննդյան տարեդարձը եւ այս պահին տեսնում եք, որ ծննդյան այս գեղեցիկ զարդարված սեղանն արդեն պատրաստ է, սպասում է, որպեսզի հյուրերը գան, զբաղեցնեն իրենց համար նախատեսված տեղերը։ Տոնական ծննդյան սեղանի շուրջ ես արդեն ախորժակս գրգռված եմ, որովհետեւ այսօր շատ համեղ ուտեստներ եմ տեսնում։ Ընթացքում կպարզենք տիկին Ջուլիայի ձերքի շնորհն է սա, թե պարզապես օգնել են նրան։ Եվս մեկ աղցան, տիկին Ջուլիայիս ինչ աղցան է։ Սա ոնց որ կրապնոյ սալատա, այս աղցանա ես չեմ պատրաստել, այս երկուսը աղջիկս բերեց, մնացածը ինչ որ տեսնում եք սեղանի, ես եմ պատրաստել, այնպես որ Արեգ ջան, քո սիրած աղցանն եմ պատրաստել։ Շնորհակալ եմ, մեծ սիրով կհամտեսեմ տիկին Ջուլիա, ձեզ չխանգարենք, եթե ինչ որ մի բան կա, որ ես կարող եմ օգնել, ասեք, ես ինքս ձեզ կօգնեմ, սեղան պատրաստեմ։ Տիկին Ջուլիա, ով ձեզ առաջինը շնորհավորեց։ Առաջին դու ես շնորհավորել։ Հա, Պաստոր են առաջինը։ Բայց տեսնում եք, մենք ձեզ անգամ շնորհավորում ենք, բայց չենք ասում, որ մենք ձեզ պետք է այցելենք, որովհետև ասացիր Արայիկ ջան, որ գալու ես, ու ես գնացել եի խանութ, ճիշտ ասած, որոշել ենք Լանայից տանը, ուզում ենք այնտեղ հավաքվենք, բայց հետո եկա, դու խառնեցիր իմ ծրագրերը, ես դրա համար ընկերուհիներից բոլորին ասել եմ գնալու եմ աղջկաս տուն։ Ու այդպես հիմա ստացա։ Բոլորին ասում եք, պետք է զանգեք, հերթով ասեք եկեք։ Չէ, ով կգա, կգա արդեն, այնպես որ ասեցի ոչինչ, հետո։ Տիկին Ջուլիա, ձեր կյանքում նվեր, որը որ մինչ այս պահը ամենատպավորիչն է եղել եւ միգուցե եւ ամենաթանկը ոչ նյութական առումով։ Այս գանձնա, այս գանձը սա, իմ փոքրիկ թորնիկ սա, ամենամեծ նվերը եւ ամենամեծը Դավիթը, որ իմ ծննդյան օրն է ծնվել, դա երկուսն էլ մեծը եւ փոքրը, էլ չեմ ասում մյուսների մասին, Հայկը, Սարտաշեսը, Լիլիթը, Թիթիզել ունենք Մոսկվայում։ Քանի թորնիկ ունեք, Տիկին Ջուլիա։ Թորնիկ ունեմ, 4 տղա, մի աղջիկ։ Ձեր մի դուստրը, որքանով տեղյակ եմ, այստեղ չի ապրում, որտեղ են ապրում։ Մոսկվայում է, զանգահարեց, շնորհավորեց, ես էլ իրեն շնորհավորեցի տղայի ծննդյան օրվա արդիվ։ Հա, նույն օրը Դավիթից հետ խոսում եմ, ասում է, տեսնում ես, թե ինքը հայերեն լավ չի խոսում, դա իր ծնողների մեղքն է իհարկե, ասում է, ես քեզ այնքան եմ սիրում, որ քո ծննդյան օրն եմ ծնվել, ասի եղավ ամենաթանկ նվերը։ Իսկ տիկին Ջուլիա, վաստակավորի կոչումը ինչ տվեց, ինչ ավելացրեց ձեր համար կյանքում։ Եթե Սարյակ ջան, որ ասեմ, ինչ որ բան ավելացրեց, չէ, ավելի իհարկե պարտավորված ես զգում, ավելի գնահատված ես, թե չէ, ոչ մի բան չի փոփոխվել առանձնապես, նույնն է։ Էս մարդ չկա։ Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Մեզ հիշում եք, չէ։ Ինչպես չէ, քիչ առաջ ձեր մեռել ինչ տարակ։ Հիմա ուզում ենք հետ բերենք։ Չհասկացա։
Ինչ է պատահել։ Ինչ որ մի բան լավ չեք արել։ Բայց սրանից ավելի ի՞նչ պետք է անենք, ուրիշի մեռանին վերես ծախծրել եք մեր վրա։ Անհնար է։ Ոչ, լուրջ ենք ասում, կարող է կատակ եք անում, ասում եմ սխալ մարդ եք տվել։ Հնարավոր բան չի, տղա ջան։ Զի մերը ոչ նակոլկայ անոց է, ոչ է դնչի շրամ։ Եթե դժվար չի ձեզ համար, մի հատ գնանք պարզենք։ Լավ, լավ տղա ջան, հանգստացի։ Եկեք տեսնենք ինչ կարող ենք անել։ Այ քեզ բան։ Իգին Ջուլիա, դուք հայ մեծանուն դերասանների, ռեժիսորների հետ եք աշխատել, նրանց բեմադրած ներկայացումներում եք ձեր դերը կերտել։ Կնշեք մի քանիսի անուններ, որպեսզի մեր բոլոր հեռուստադիտողները հասկանան, թե որքանով է ճիշտ տրված մեր հորվա Հոբելյարին վաստակավորի կոչվում այդ։ Արայք ջան, ուրեմն ասեմ, որ 65 թվականից ես աշխատում եմ Սունդուկյանի թատրոնում, անդավաճան սունդուկյանցի եմ, և բախտ է վիճակվել ինձ աշխատել ամենամեծ ռեժիսորի Վարդան Աճեմյանի հետ, որ դա քչերին է հաջողում, որ աշխատել է Երջանիկ է, հիմա կան էլի մեզ մոտ մեծերից, որ մի քանիսն էլ դեռ կան, որ աշխատել են, և մեր մեծ դերասանների հետ ես անունները եթե թվարկեմ կզարմանաս, որովհետև Գուրգեն Ջանիբեկյան, Բաբկեն Ներսիսյան, Խորեն Աբրահամյան, Ֆրունզե Մկրտչյան, իմ շատ սիրելի Մետաքսիա Սիմոնյան, Վարդուհի Վարդերեսյան, Վերջալույս Միրիջանյան, Արուս Ասրյան, Սիրան Ալավերդյան, որ մեկին ասեմ, մի ամբողջ աստղաբույլեր է ժամանակ թատրոնում։ Վաստակավոր արտիստի կոչում, ճիշտ մարդու է տրված, շնորհակալ ենք կոչման համար։ Հիմա կստու ենք, հունիսի 15-ին, Փաշայան, Գասպարյան, Ջանոյան… Հետավոր կա, Ջանոյանը մերն է։ Ուրեմն դուք ձեր մեռելին տարել եք ժամը 12:30-ին, չէ՞։ Հա, բայց մի հատ թյուրիմացություն կա, մենք մեր մեռելը չենք տարել, ուրիշի մեռել ենք տարել։ Պարզ է, ուրեմն ուրիշն էլ ձեր մեռելին է տարել։ Ապրես։ Ուրեմն ոչ շատ ժողող կնի կա։ Հիմա տեսնենք ձեզանից առաջ կամ հետո ով է եկել մեռել տանելու։ Փաշայանները ժամը 11-ին, Գասպարյանները ժամը 1:30-ին։ Հյուրասիրվեք տղաներ։ Չէ, մերսի։ Ահա, արտագրեք, հաստերները էստեղ գրված է։ Տղերք ջան, կներեք էլի, որ էսպես ստացվեց։ Ես 15 տարի աշխատում եմ, էսպիսի բան չէր պատահել։ Դե դուք հաստատ հուզված էիք, մենք էլ հոգնած էինք, ամեն ինչ կարող է պատահել։ Մորկուր մի հատ անհամեստ հարց տամ էլի։ Ասա տղա ջան։ Ամուսնացած ես։ Ոչ։ Ուշ, լավ է։ Տատիկը քեզ հետ ի՞նչ խորհուրդներ է տալիս։ Ինչն ասում, չի կարելի կամ կարելի է։ Ինքը ինձ միշտ ասում է, որ պետք է լսել մեծերին։ Իսկ դու լսում ես տատիկի խորհուրդները։ Այո։ Իսկ դպրոցում գիտեն, որ Ջուլիետա Բաբայանը քո տատիկն է։ Այո, բոլորը գիտեն։ Հարցեր տալիս են, օրինակ, պատմիր տատիկիդ մասին, տատիկդ ինչ դերեր է խաղացել, լավ տատիկ է թե ոչ։ Մեկ-մեկ հարցնում են։ Իսկ աշակերտները թե ուսուցիչները։ Բոլորն։ Բոլորը, այսինքն բոլորն էլ հետաքրքրված են։ Շատ լավ, դու շատ ես սիրում տատիկին։ Ջուլիա, բացի այն, որ դուք այսօր շատ շնորհավորանքներ եք ստանում, նաև նվերներ եք ստանում, տեսնում եմ, որ ձեր հյուրասենյակում բավականին շատ են նաև նկարները, պատերին փակցված նկարները, կպատմեք մեկ-երկուսի մասին առհասարակ, ովքեր են ձեզ նվիրել, ովքեր են նկարել։ Մեծ մասը նվերներ եմ ստացել իմ ընկերներից, օրինակ այն նկարը Ազատ Գասպարյանն է նվիրել ծննդյան սարթիվ, իսկ այս մեկը Խնամիս է, աղջկաս կեսուրը, Ալանա ձերքի աշխատանք է գործել, իսկ այս մյուսը աղջիկս Լյանան։ Արեք ջան, արի գնանք տեսնենք տատիկն ինչ է անում, ու առհասարակ ոնց նկատեցինք տատիկի հետ եւս մեկ հոգի կա, տեսնենք ով է, հա, գնանք։ Տիկին Ջուլիա, կներկայացնեք ով է կանգնած ձեր դիմացն այս պահին։ Խնամիս է,
աղջկաս կեսուրը, արեգի տատիկը, մյուս տատիկը։ Յուլիա! Ազատ ջան, ներս արի, խնամիներն են եկել։ Ինչ կմաղթեք տիկին Ջուլիային։ Ինչ կարելի է մաղթել հարազատ մարդուն։ Իհարկե ամենալավ բաները երջանկություն, հաջողություն, նոր դերեր, Ջուլիա ջան, ամենակարևորը բոլորը լինի առողջությունով։ Միշտ լինես ժպտերես, միշտ լինես տենց կենսուրախ, միշտ լինես տենց գոհ տեսքով, անկախ ամեն ինչից ինչ լինի մաքո կյանքում։ Ու ցանկանում եմ, որ քեզ միշտ տեսնեմ սենց, որտեվ ես քո հետ արդեն 22 տարի խնամենք։ 22 տարի, 22 տարի հարազատ մարդիկ ենք, շատ հարազատ, որովհետև ունենք ընդհանուր թորնիկներ։ Խնամիներով լավ եք իրար հետ։ Ջուլ, ոչ մի անգամ չենք վիճել, ոչ մի անգամ։ Շնորհակ եմ, ոչ թե լավ եք, այլ շատ լավ եք իրար։ Ոչ մի անգամ չենք վիճել, ոչ մի անգամ։ Մյուսները ձեր տանը։ Իսկ ինչ նվեր եք պատրաստել տիկին Ջուլիայի համար։ Ուրացավ, ես քեզ։ Տեսնեմ ինչ է, Ալջան։ Իմը չարց ասեմ, խնամիս էլ այմ նման թիթիս, սիրում ար շատ զարդեր և միշտ ինքը ինձ լավ զարդեր աննվիրում։ Շնորհավորում ենք։ Շնորհավոր, թող քեզ միշտ հաջողություն բերի դա։ Աննվիրում, աղջիկս ասաց, մամամա, բանա, սկեսուրսա միշտ լավ զարդեր նվիրում, չէ մեզ։ Հակոբ, Հակոբ, Հակոբ։ Տղազնիս առաջ մինգի մորը թոքնի արա։ Վայ, այ տղա, Հակոբ բեք ու գնում եք, մայ։ Հազար ասում են ես, նիման փոխ եկելի ես անտերը, ոչ։ Մի հատ նայի հո շորշի չմրցվել։ Չեն, ես լավել քիպ վրետ նստած եմ, ամջան։ Ուզում ես ասես, որ չաղացել եմ այդ տղա։ Հակոբ, լսեցիր տղիտ ինչ ասեց։ Կոնկրետ ասեք, հայեկել ենք աղջիկ ուզել մտի թևս, արի, արա շուտ արա, է։ Կամաց այ մարդ, գոմի դուր չի բա։ Բարև Նարգիս քույրի, բարև։ Բա, ոնց է այն մարդ։ Նարգիս տա ոնց ես։ Տիկին Ջուլիա, ով հենց նոր միացավ ձեզ։ Արմինեն, ընկերիս, հա։ Ամպես որ։ Բարև ձեզ Արմինե, ինչ կմաղթեք։ Առաջինը բարև ձեզ։ Ամեցեք։ Երրորդը անսպասելի էր։ Երրորդն ես, մաղթում եմ առողջություն, երկար տարիների կյանք և կանացի երջանկություն։ Շնորհակալություն, իսկ ինչ եք նվիրում։ Արայք, ինչ ես անդարվացեք, հեչ անդարվացեք, համեցեք։ Եկ եք ստեղաց։ Մեծ սիրով։ Մեր հեռուստադիտողները շատ են սիրում հենց հատկապես այն հատվածը, որը վերաբերում է ծննդյան նվերներին։ Մենք բազմաթիվ նամակներից չէ, հետո շունչ կքաշի, որ… Ես քաշում եմ, դու… Սկսենք, հա, որտեղ է հարմարված է տիկին Ջուլիա ջան, գերեթուի ջան։ Էստեղ, որտեղ քեզ արմար։ Ուրեմն, այսպես տեսնում եք այսպես։ Նվերների ես կասեմ։ Այո։ Ընչում եմ շապ ու շաբիկ ցույց տաք։ Ուրեմն, այստեղ շկատուկ կա է բացվում։ Վայ, արդյունք։ Եթե սկսում անվագել ինքը։ Աշատ դիզայներ է, շատ հետ, որ ասեմ, կոնսերվատորը նա ավարտել։ Շատ անդավ ենք ասում, որտեղ այստեղ գտնվում է շատ հետաքրքիր մի ծածկոց, որ գիտեք ինչ տեսակա, շատ հետաքրքիր ենթադրենք Ջուլիա ջան, էսպես։ Անմիջապես։ Շնորհակալ Ինչպես սկսվեց ձեր ընկերություն, ձեր մտերմությունը, որտեղ ծանոթացաք, ինչ հիմքերի վրա այդ որ։ Բալա մի բաժակ խնամ դիտում ապսնաց։
Իհարկե կարելի է։ Դա ես ներս գամ։ Համեցեք։ Շնորհակալություն։ Դեգին Ջուլիա։ Մեզ էլ դա չեն։ Շնորհավորում ենք եւ տվում ենք եւ նորացած նվերներ։ Չէ, լավ ընկերներ ունեմ, ինչ անկաշկան տան միջատա, ինձ այդպես անիշնի։ Ես շատ հաճելի եմ։ Բաղուցեք ճանաչում իրեն։ Շատ բաղուց չի, բայց ոնց որ Իհարկե կարելի լինի որ ճանաչում եմ, որ ինքը արտակարգ ազնվորությունը, բացի դա Պապ, բրուս լինա ուժը, թե Արնոլդ Շվարցնեգերը։ Մեր հետ։ Պապ, զանգիր։ Ո՞ւմ։ Հեմ որ պտի էթ այնք աղջիկ ուզեինք։ Տովա գժվեք ես աղջիկ տայ։ Պահ, իմ տղեն աղջիկ ուզեց ու իրան աղջիկ չտվին, հա։ Ում հետ ես ուզում պսակվես բալես։ Անի։ Ես ձեզ հազար անգամ ասել եմ, ես Նարգիզին խնամի չեմ լինի։ Ինչ մերը, ինչ աղջիկը, դոշները սրած, քտները ցցած, յախք։ Մի րոպե, Նարգիզի դոշերը սրած, հա։ Ավարտ մերը ինչ կապ ունի։ Սիրտս կպելա ուղղակինս ձևերա թափում, ան չի ուզում մաշնես նստի։ Դե որ տենցա Նարգիզի զանգի։ Այդ անմարդ կնգան դու զանգի։ Տիկին Ջուլիա ով է կանգնած երկ կողքին։ Իմ թորնիկն է, Արտաշեսը, որը սովոր է բժշկական ինստիտուտում, երրորդ կուրսում է, մեր ապագա բժիշկ։ Ես լսեցի, որ դու Դուք ձեր թորնեկին ասում եք, որ փողը հավաքելու քեզ մեքենա առնեմ։ Դե որ լավ դերեր նկարվեմ, շատ փող կաշխատեմ, անպայման։ Անպայման։ Բնականաբար առաջին հերթին առողջության կմաղթեմ, ինչքան հնարավոր է երկար ուրախացնել իր ներդրելով ու լիքը նոր դերեր, որ փող աշխատի ավտովանից։ Նոր ասած, ես մեղավոր չեմ ինքս ասած։ Քեզ եւս հաճելի դրամատուրգություն եւ ուզում եմ, որ տատիկ եւ թոր այդ սերը, որը որ կա ձեր մեջ, երբեք չփակասի։ Սելի հեռուստադիտող այսօր այսքանը, այսօր մեր հոբելիար Ջուլիետա Բաբայանը իր թորնիկին խոստացավ մեքենա նվիրել։ Իսկ ես վերջում ուզում եմ հիշեցնել, որ իրական աստղերը բնակվում են երկնքում առայժմ։